Խորհրդարանում քաղաքական հպարտ մենության մեջ քպականների մոտ ամեն բան լավ է ստացվում։ Հիշում են, ինչ ուզում են, ինչ չեն ուզում, չեն հիշում։ Ալեն Սիմոնյանը օրինակ մոռացել է սահմանադրական դատարանում 2021-ի հուլիսի վերջին մեկ շաբաթ շարունակված աննախադեպ նիստը։ Սաղին կներ եք արտահայտության ուսանել, սաղին բռնելու եմ, շինը եմ և այլն, վենդետա եմ անելու, ջարդելու եմ, մատերը կտրելու եմ։ Սիմոնյանը պնդում է, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները ընդդիմությունը չի վիճարկել բարձր դատարանում։ Ընտրությունների արդյունքները որևիցե մեկի մոտ կասկած չի առաջացրել և որևիցե ձևով նույնիսկ չի բողոքարկվել սահմանադրական դատարան, նույնիսկ իրանք չեն բողոքարկել սահմանադրական դատարան։ Այնքան համոզված է ասում, որ խորհրդարանական թղթակիցները զգուշանում են ապավինել հիշողությանը, փնտրում են համացանցում ու գտնում, բողոքարկվել է սահմանադրական դատարանում 2021-ի ընտրության արդյունքը։ Խնդրեմ, որ բողոքարկել են, հետ էին այն։ Ինչա։ Բողոքարկել են, դա էին այն։ Բողոք եղել է ՍԴ։ Երևի Ալեն Սիմոնյանը շփոթում է ելք կուսակցությունների դաշինքի 2017 թվականի դիրքորոշումը 2021 թվականի ընդդիմության դիրքորոշման հետ։ Այո, Ալեն Սիմոնյանը եւ իրենց ելք կուսակցությունների դաշինքը, օրինակ 2017 թվականի խորհրդանական ընտրությունները անվերապահորեն ընդունել էին եւ որևէ կերպ չէին վիճարկել սահմանադրական դատարանը։ Սահմանադրագետ պատգամավորը կետ առ կետ հիշում է 200 էջեր իր ու գործընկերների սահմանադրական դատարան տարած բողոքը։ Ընտրությունների արդյունքը բողոքարկել էին ոչ միայն ազգային ժողով անցած Հայաստանն ու պատիվ ունեմը, այլև Զարթոնքը, հայոց հայրենիքը։ Վարչական ռեսուրսի չարաշահում։ Քաղաքացիական անձեկ զիվորներին ուղղորդում եք, կներկայանաք։ Ապելության խոսքի անասելի մասշտաբ, որը գեներացվել էր ԿՊ-ի կողմից։ Այս հանով հանելու ենք այդ ժանգոտած մեխերին։ Կհիշեք ընտրական ցուցակների հետ կապված խնդիրներ։ Ինչու՞ ես քվեաթերթիկը ճանաչել որպես անվավեր, ովքեր են կո։ Այս իշխանությունների գործելա ոչն է, ստելը, մոլորեցնելը և հանրությանը այդ վիճակում, այսինքն մեկ այլ իրականություն մշտապես հրամցնելը։ Սա է իրենց քաղաքականությունը։ Մի օր էլ օրինակ կարող են ասել, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթ իրենք չեն ստորագրել։ Սահմանադրական դատարանը մեկ շաբաթ տևած լսումների ավարտին անգամ համաձայնել էր, որ ընտրության ու դրան նախորդած օրերին խախտումներ եղել են, պարզապես ոչ այն ծավալով, որ փոխվեր համապետական քվեարկության արդյունքը։ Վարդևանյանը շեշտում է, իշխանական աննախադեպ ճնշումների տակ սահմանադրական դատարանը պարզապես քաջություն չէր ունեցել անվավեր ճանաչելու ընտրությունները։ Բողոքարկման հնարավորությունը սպառելուց հետո է, ըստ Վարդևանյանի, ընդդիմությունը որոշել պայքարը շարունակել խորհրդարանի ներսում, վերցնել մանդատները, մանդատներ, որ իրենց է տվել ժողովուրդը, իրենցից վերցնել է ուզում Ալեն Սիմոնյանը։ Ես շատ խիստ եմ տրամադրված։ Կարող են նախաձեռնել, կարող են, բայց ժամանակ էլ էին ասում, որ պետք է նախաձեռնեն։ Նույն այդ խիստ տրամադրված այդ նույն էպիցետները չէին օգտագործում։ Չգալ ստեղ և դա մնա առանց հետևանք։ Գարնում եք կրկին մանդատը զրկելու այսպես գործընթաց սկսել։ Չեմ սպառնում, ուղիղ ասում եմ։ Սարան Վարդևանյանից մանդատ վերցնելով, զրկելով, չգիտեմ, այդ բոլոր ձևակերպումները օգտագործելով Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը դուրս կգա այս իրավիճակից, թող ռոպե շուտանը։ Հայաստան խմբակցությունը շարունակելու է բոյկոտել օրենսդիրի աշխատանքը։ Քաղաքական բոյկոտը միջազգային պրակտիկայում ընդունված քաղաքական պայքարի ձև է, բացատրում է խմբակցության քարտուղարը։ Կիրառվում է հատկապես այն ժամանակ, երբ երկրում կա կենսական նշանակության հարց, որի վերաբերյալ քաղաքական մեծամասնությունը չի դրսևորում պատշաճ վարքագիծ։ Բազմից ենք ասել, մանդատները մեր համար ինքնանպատակ չեն, մանդատները ծառայելու են մեր ազգային պետական շահը առաջ մղելու համար, և երբ որ անհրաժեշտությունն էլ եղավ, մենք ինքներս ենք շպրտելու այդ մանդատները իրենց երես։ Պահը դեռ չի հասունացել, խորհրդարանական ընդդիմությունը փորձելու է նոր հարթակներ ձևավորել կարևոր հարցերի խորքային քննության համար, զուգահեռ թափ հաղորդելով դիմադրության շարժմանը։ Լարա Արաքելյան, Նորայ Շարբաթյան, Հայլուշ։